Անկողնոտեղ լոկ բարձմը։ Բարձին վրա լոկ փոսմը գտնել օ դառն է տերիմ։ Ոտիցը տեղ լոկ հետքմը։ Գլուխ մազի լոկ թելմը գտնել օ դառն է տերիմ։ Լանչքի տեղ լայն պաստառմը։ Ծծի տեղ ծալքմ ու ծալքմը գտնել օ դառն է տերիմ։ Բրկունք ու պատրվածքմը, բարձի մսահամ բացքմը գտնել օ դառն է տերիմ։ Թաշկինակմը ու բարձմը, հրաժեշտ ու արցունքմը գտնել օ դառն է տերիմ։ Եվ այդ բարձին վրա քունմը, հավիտենին հունք քունը, քնել աղ դառն է տերիմ։ Thank you.